Ադրբեջանցիայի զինվորն այն եզակի բախտավորներից է, որ Արցախյան պատերազմի ժամանակ վիրավորում ստանալուց հետո դեռ կարողանում է ժպիտը դեմքին երկել։ Որպես կանոն, ադրբեջանցի բժիշկները վիրավոր զինվորներին բուժօգնություն ցույց չեն տալիս, թողնելով բախտի կմահաճույքին։ Այս մասին փաստերի հայտ եկան դեռևս պատերազմական օրերին։ Օրինակ այս տեսանյութում երևում է, թե ինչպես է վրթովված ադրբեջանցին մեծ աղմուկ բարձրացնում հիվանդանոցներից մեկում և փորձում անձնակազմի ուշադրությունը հրավիրել մահացող ընկերոջ վրա։ Այստեղ հիվանդը մահանում է, դուք հերթապահում եք, գնացեք վերահսկեք, նա կմահանա։ Տեսանյութի հեղինակը գոռում է, բայց այնքան հայրենասեր բժիշկներին կարծես իրենց հայրենակցի ճակատագիրն այնքան էլ չի մտահոգում։ Սա էլ նիժատրով շան է, 2020 թվականի պատերազմից հետո նրա մոտ հոգեկան լուրջ խնդիրներ են առաջացել։ Տղայի վիճակը վատացել է և նրան տեղափոխել են հիվանդանոց, սակայն բժիշկների անտարբերության պատճառով նիժատի վիճակն ավելի է սրվել և այս ամենն ավարտվել է ծեծկրտուքով։ Սեփական քաղաքացիների նկատմամբ Ադրբեջանի ղեկավարության անտարբերության մասին է հավաստում նաև 19-ամյա Սայիթ Ակբարի պատմությունը։ Սայիթի ընտանիքն արդեն հույսը կտրել է սեփական երկրի ղեկավարությունից և տեսանյութ է հրապարակել, որում խնդրում է բարեգործական հիմնադրամներին գոնե մի անգամ այցելել իրենց և տեսնել ինչ վիճակում է տղան։ Հերմետի Յաշած ֆոնդունն ռեֆերալի Ապրելու հիմնադրամի հարգելի ղեկավարություն, ես մյուշ տեղա գյուղից եմ։ Սայաթը 19 տարեկան է, նրա աջ ոտքն արդեն անդամահատվել է, ձախ ոտքում բեկորներ կան։ Ոչ ոք ոչ մի կառույց չի եկել մեր հրոսին, չի այցելել, ոչ ոք չի հարցրել մեր որպիսությունը։ Ապրելու հիմնադրամի ղեկավարություն, խնդրում եմ, եկեք և այցելեք Սայաթ Ակբարին։ Խնդրում եմ, աղաչում եմ, աղոթում եմ, որ ընկերներիս հետ կարողանամ դուրս գալ քայլել, պրոթեզ եմ ուզում, ոտքի կանգնել եմ ուզում, այլ բան ինձ չի հետաքրքրում։ Ես խնդրում եմ նրանց, որ գոնե մեկ անգամ գան և այցելեն մեզ։